Նախագաբակոս Հակյանը երեկընթունել է Երևանի պետական համալսարանի մի խումբ դասախոսների և ուսանողների։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ ջերմ և անմիջական մտնոլորտում արձարացվել են Արցախի պետականաշինությանը, ներքին և արտաքին քաղաքականությանը, տարածաշրջանային զարգացումներին վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահը գոհունակությամբ նշել է, որ Երևանի պետական համալսարանի դասախոսների և ուսանողների հետ հանդիպումները կրում են պարբերական բնույթ, դրանք որակելով հետաքրքիր ու պահանջված։ Արցախ եկել ենք Երևանի պետական համալսարանի կազմով, նպատակը դուշման Վարդանի, Վարդան Ստեփանյանի 50-ամյակին նվիրված համալսարանի բացման և ինչպես նաև Լաչինում ծառատունկի կազմակերպման համար, իսկ ինչ մնում է նախագահի հետ հանդիպմանը, շատ ջերմ հյուրընկալություն էր նախագահի կողմից, որը անցավ շատ լավ մտքերի փոխանակման, ինչպես նաև ընդհանուր այդ շփումը շատ կարևոր էր, թե ուսանողականների համար հետաքրքրությունների շրջանակը շատ լայն էր և տարբեր հարցերով հետաքրքրվեցինք, տարբեր հարցեր ուղղվեցին նախագահային և բոլոր հարցերին էլ տրվեց բարոյական պատասխան։ Որդիս պաշտում էր, ասում էր, Արցախ աշխարհ, տեսնես ինչքան ես եմ ձեզ սիրում, այդքան էլ դուք եք սիրում։ Երեք դար առաջ իմ պապերը զգաղտել են Խաչենից, որդիս հայոց պատմությունը լավ գիտի, և 88-ին նախ գնաց Աղվանստանի պատերազմ մասնակցեց զինվոր դառնալու, նկատի ուներ Թուրքիային, բայց Արցախ աշխարհը մեջտեղ եկավ, 88-ին հայտարարեց ուսանող իրավաբանականի, առաջինը մտնելու եմ Շուշի և Լաչինով տուն եմ գալու։ Ծանր է մորդ է կորուս մոր համար, բայց եթե մայրը պետք է կորցնի, թող հայոց ուղի ազատագրման համար կորցնի։